Շնորհակալություն մեծարգո վարչապետ։ Մեծարգո նախագահություն, հարգարժան կոլեգաներ, սիրելի ժողովուրդ։ Արդեն քանի օր է մենք քննարկում ենք 22 թվականի կատարողականը եւ այս մեկ խմբից գրեթե այդպես էլ կատարողականին որևէ մի լուրջ բան ասելու մտքեր չկան։ Ամբողջը օգտագործվեց, ամբյոնը օգտագործվեց, որպեսզի իրենք գան եւ ժողովրդի առջեւ ինչ որ կեղծ բարեպաշտական նախադասություններ ասեն։ Երևան իբր թե ոտքով գլխով այս երկրի մեր հայրենիքի սրտացավերն են եւ իրենցից բացի ոչ ոք չի կարող հայրենիքը այնպես սիրել, ինչպես իրենք։ Իմ ելույթը երկու մասից կլինի։ Նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ 2022 թվականի ծրագրում հսկայական աշխատանք ցույց տրվեց, որ գրեթե բոլոր բնակավարներում, անկախ նրանից, թե ինչ քանակությամբ ենք մենք առաջ գնացել, բայց որ առաջ են գնացել, անպայմանորեն կա, որ և տնտեսության, և արտաքին քաղաքականության, և կրթության, բոլոր բնագավառներում մենք ունենք առաջընթաց, և չտեսնել դա առնվազը ոչ թե կուրություն է, այլ դավաճանություն։ Չտեսնել դա, դա նշանակում է ուղղակիորեն փորձել այնինչ արված է, չնկատել և միայն ասել իրենցը։ Ես կուզեի նաև անդրադառնալ մի կուսակցության, որը իրեն հայտարարում է 133 տարվա կուսակցություն, դա այսպես կոչված Հայաստանի հեղափոխական դաշնակցություն կուսակցությունն է, և այդ կուսակցությունը հայտարարում է, որ ինքը 133 տարի գոյություն ունի, մոռանալով, որ 1923 թվականի նոյեմբերին այդ կուսակցությունը ինքնա լուծարման համագումարով ինքը իրեն լուծարել է, և մինչև 1991 թվականը պաշտոնապես գոյություն չի ունեցել, իսկ եթե որպես գործակալ գոյություն է ունեցել, դա արդեն ուրիշ բան, բայց նրա տված թվերի առնվազը կեսից ավելին կեղծ է։ Սամբեք, երկրորդ, այդ կուսակցությունը մի անգամ չի կարողանում ասել, թե ինչու, երբ որ պատմության մեջ հայ ժողովուրդը արթնացավ և եկավ այն գաղափարին Բեռլինի կոնգրեսից հետո, որ պետք է ազատագրական մեծ գործընթաց սկսվի, և առաջին ազգային կուսակցությունը արմենականները Վանում արդեն ստեղծվեցին, այս կուսակցությունը ոչ թե ստեղծվեց Հայաստանում կամ Արևմտյան Հայաստանում, այլ ստեղծվեց Թիֆլիսում, ստեղծվեց մի տեղ, որը ռուսական կայսրության փոխարքայությունն էր։ Սա գործակալական մի խումբ էր, Բենկենդորֆյան ուղղակի, և այս կուսակցությունը սկսեց գործել, որովհետև ռուսական կայսրությունը չէր կարող թույլ տալ, որ ազգային ազատագրական պայքարը Հայաստանում նոր թափ ստանա, չէր կարող թույլ տալ, որ հայ ժողովուրդը ոտքի կանգնի, և անպայմանորեն պետք էր ունենար իր գործակալները, և այդ գործակալները եղան։ Այս կուսակցությունը խեղաթյուրել է մեր ամբողջ ազգային ազատագրական պայքարը, մեր ֆիդայական շարժումը, և ամենակարևոր բաներից մեկը կա, այս կուսակցությունը
մշտապես բոլոր այն մարդիկ, ովքեր ինչ որ ներդրում ունեն մեր երկրի պատմության մեջ, հայտարարում է դաշնակցության անդամ։ Սիրելիներս, ի վերջո ոչ Նժդեհը, ոչ Արամ Մանուկյանը, ոչ Անդրանիկը եւ մնացած հայ ժողովրդի մնացած այդ մեծերը ի վերջո չեն եղել դաշնակցական, այո, որոշ ժամանակով եղել են, բայց դուրս են եկել եւ հեռացել են ձեզանից, որովհետեւ հասկացել են, որ այդ կուսակցությունը ոչ թե ազգային է, հասկացել են, որ այդ կուսակցությունը գործակալական է, դրա համար էլ նրա հետ հետագա գործնեությունը դադարեցրել են, դուք հանգիստ, խնդրում եմ լրություն պահպանել, պարոն Աստղյան, նաև ուզում եմ ձեզ, պարոն Աստղյան, պարոն Աստղյան, ես եմ խոսում, խնդրում եմ, քանի որ դաշնակցություն այնուամենայնիվ բազմահազար անդամներ ունի, խնդրում եմ ձեր ձևակերպումները անեք այնպես, որպեսզի վիրավորական չհնչեն։ Ես կուսակցության գաղափարախոսությանն եմ ասում, գաղափարախոսությանը բոլոր մարդկանց չեմ ասում, այդ կուսակցության մեջ կան մարդիկ, մի րոպե, ճիշտ եք ասում, դրա համար չեմ ընդհատում, բայց ասում են ձևակերպումները այնպես արեք, որպեսզի գաղափարախոսության այս դիալեկտը չվերածվի ինչ որ անձնական վիրավորանքի։ Շատ լավ, այդպեսի տպավորություն ամենից մի հետաքրքիր բան էլ կա, դաշնակցությունը իրեն հայտարարում է հեղափոխական, այսինքն գաղափարապես ինքը ձախ թևի ներկայացուիչ է, ձախ, բայց հետաքրքիր է, որ վերջին 20 տարում նա մշտապես գտնվել է պահպանողականների հետ, հանրապետական կուսակցությունը պահպանողական գաղափարախոսություն կրողներ, եւ ահա զարմանալի է, ոնց կարելի է լինելով հեղափոխական պահպանողականների հետ նույն ճանապարհն անցնել։ Եվ հետաքրքիր մի ուրիշ բան էլ կա, լավ, չեմ ուզում այդքան շատ խորանալ, շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Արթուր Հովանեսյան, ԱՄՑ-ի պարոն Հովանեսյան, լրություն խնդրում եմ։